Բարի օր, ժողովուրդ ջան։ Նախ պատասխանեմ ձեր բոլորի հարցերին, միանգամից ասեմ, որ ակտիվ չեմ, շուտ ես էստեղ եմ, բայց շատ ակտիվ չեմ, որովհետև նաև մոտենում են իմ քննության օրերը։ Ես պատրաստվում եմ։ Ուստի դրա համար էլ շատ քիչ ժամանակ ունեմ։ Դրա համար շատ եմ խնդրում, ամեն մի հիմարություն ինձ մի ուղարկեք, ծաղիկներ, տորտիկներ, չգիտեմ, սրտիկներ, խնդրում եմ, ժողովուրդ։ Թույլ տվեք այն մարդկանց, ով ունի խնդիր, իրավական խնդիր, իրենք գրեն, որպեսզի ես իրենց նամակները ժամանակին բացեմ, որովհետև չեմ հասցնում ֆիզիկապես, իսկ ձեր նամակները խանգարում են, երբ որ ամեն մի, չգիտեմ, երգ, բան, ինչ ասես, ուղարկում եք, խնդրում եմ, մի արեք տենց բաներ։ Շատ բարդ է ունենալ մեծ լսարան, բաց էջ, իմ էջը բաց էջ է, ու յուրաքանչյուրը ով ուզում է, ինձ գրում է։ Դրա համար խնդրում եմ, հարգեք այն մարդկանց, ովքեր ունեն իրավական խնդիրներ։ Սա էլ էսպես։ Հիմա ասեմ, որ մտել եմ երկու խոսք ասեմ այն թուրքի շինվածի մասին, որ կանգնել էր վարչապետիս, ինչ ասես ասում էր, իսկ իրեն ընտրողներին, վարչապետիս ընտրողներին անվանում էր թուրք։ Ուրեմն նման պուտանկեկ Հայաստանում էլ կա։ Այնպես չի էլի, որ ասենք Ղարաբաղցի է, դրա համար է այդ տեսակը։ Ես մի հատ կարճ բան ասեմ, էլի, ժողովուրդ ջան, երեկ է կատարվել։ Կանգնած էի ու սուրճ էի վայելում ցերեկը, ու սկուտեղը ձեռը մի կին է մոտենում, ու տեսնում եմ, որ ժանգյալով հացեր է սկուտեղի վրա ու առաջարկում է ինձ, որ ես ուտեմ, ասում եմ, շնորհակալություն, չեմ ուզում։ Ու կանգնած ասում է, ապրես, բալես, ապրես, բալես, ու շատ ջերմ խոսքեր է ասում։ Սկսում եմ կասկածել, որ ինձ ճանաչում է, ու իր ակցենտից էլ հասկանում եմ, որ ղարաբաղցի է։ Ասում եմ, ոնց ես, տատի ջան։ Լավ եմ, լավ եմ, բալես, լավ եմ։ Ու սկսում ասում, մամանք, եկել ենք, չեմ ուզում, չեմ ուզում Հայաստանս կորցնեմ, չեմ ուզում Հայաստանս լքեմ, ուզում եմ ստե մնամ, ապրեմ, ասում եմ, մնալու ես, ապրելու ես, քո թոռներն էլ են ապրելու, ամեն ինչ շատ լավ է լինելու, հա, Աստված տամ, Աստված տա, ասում է, բալես։ Ու տեսա, որ շատ բարի, շատ լավ կին է, ասեցի, լավ, սպասեք, ձեր ժանգյալով հացերը վերցնեմ, վերցնեմ գրասենյակում կհյուրասիրեմ, կուտեն։ Ասում է, քեզ էլ ժանգ կտամ, բայց ես մեկ ամուծեցի, ինչքան որ գինն էր, պատկերացնում եք, այդ կինը գնաց, մի հատ հատուկ ժանգյալով հաց բերեց իմ համար նվեր։ Խեմ էսի պատմում, ժողովուրդ ջան, դուք այդ պուտանկին որ տեսել էիք, սենց վրդովել էիք, ջղայնացել էիք, բարկացել էիք, գյուղ չկա որ շունչ չլինի, այդ կեղտի կտորը ինքը այդ տեսակն է, ինքը այդ վիբրացիաների մեջ է, ինքը անպայման պետք է այդ կեղտի մեջ լողա, ինքը չի կարող առանց դրա։ Գոյություն ունեն տարբեր վիբրացիաների վրա ծնված մարդիկ, այսինքն իրանք միայն այդ վիբրացիաներով են ապրում։ Հիմա այս տականքը, այս վիժվածքը, ինքը սաղ կյանքն էլ եղել է տենց տականք ու վիժվածք, ինքը չի դառել տականք ու վիժվածք։ Ու այդ տեսակը Հայաստանում էլ կա։ Խի քիչ ունենք, այտենց պրոստիտուտկեք։ Հելնում են, հետույքները պատռում են, ինչ ասես խոսում են, բերաններից ինչ քաք ասես թափում են, որովհետև իրանց ամբողջ կյանքը քաք է, հասկանում եք։ Նենց որ հանգիստ արեք, թեթև տարեք, առողջություններդ խնայեք։ Ես մենակ մի բան վստահ կարամ ասեմ, որ ինքը կսատկի, բայց իմ Սյունիքից մի զինվոր անգամ սպանված, մահացած չի տեսնի։ Ասեմ ավելին, իրա դամավոյը կսատկի, ինքը չի տեսնի, իրա դամավոյը չի տեսնի, որ իմ երկրից մի զինվոր մեռնի, թուրքի գյուլից։ Սաղ իր ազգու տակը կսատկի, բայց չի տեսնի։ Ու մենք դրան հասնելու ենք։ Մենք դա անելու ենք, հանուն մեր ապագա սերնդի։ Իսկ հանուն մեր ապագա սերնդի մենք չպետք է շեղվենք սրանց նման թուրքի շինվածներից, բառից բուն իմաստով թուրքի շինված էր դա։ Դուք պահանջում եք, որ ինքը ինչ-որ մի հատ նորմալ բան հասկանա կամ ասի։ Էդի նույն բանն է, որ կրոլիկից պահանջեք, որ ինքը առյուծ լինի, կամ հակառակը, առյուծին պահանջեք, որ ինքը էշի նման իրան պահի։ Չի լինում այդտենց, ժողովուրդ ջան, չի լինում։ Իրանք այդպես ծնվում են, չեն դառնում, որովհետև ես նայում եմ իմ ազգին, նայում եմ իմ ժողովրդին, այս 30 տարվա մեջ ինչ ասես, ինչ օյն ասես, իմ ժողովրդի գլխին բերեցին, բայց հələ տեսեք, ինչքան լավ մարդիկ կան, ինչի չեն փոխվել, որովհետև իրանք տենց ծնվել են, որովհետև լավ մարդը ինքը ծնվում է, իսկ այս սրա նման շինվածը ինքը հենց այդ տեսակ նենգ էլ ծնվում է, ու դուք իրան չեք փոխի, ու ջանդամին փոխվի, հետ չելիս փոխվի, չուզողություն անելով, չարախոսելով, լպիրշ ու տականք իրան պահելով, ինչ որ իրանից մեծ պահանջներ ներկայացնելով, ընդ որում իրանից ոչինչ չներկայացնելով։ Դրանք ծնվում են։ Ու այո, մեր հայ ազգի մեջ կան դրանք։ Մեր հայ ազգի մեջ շատ բաներ կան, ժողովուրդ ջան։ Այն ինչ որ բոլոր ազգերի մեջ կա, ամենավատից բռնած, ամենալավից դուրս եկած։ Բոլոր ազգերի մեջ էլ կան նման կեղտ տականքներ։ Ու դրանք ծնվում են մենակ մի բանի համար, որպեսզի ակնհայտ հասկանանք, թե ինչ տեսակ պետք չի լինել, ինչ տեսակ չի կարելի լինել։ Իսկ այդ վիժվածքը թող լսի շատ ուշադիր։ Նիկոլի բոլոր ընտրողները այս գիշեր իրա տունն ու տեղը շինել են։ Ինձնից բռնած։ Այսքանը։ Իսկ հիմա անդրադառնամ այն անասուններին, որ հելել են իբր վարչապետ են ուզում դառնան։ Ուրեմն անուղեղներ, я вас поздравляю. Вы настолько ничтожные, вы настолько тупые, вы настолько идиоты. Я так счастлива, что вы такие идиоты. Потому что вы сами себя хороните. Ռուսերեն ասեցի, էլի, որովհետև հայերենը շատ բարդ է ձեր մոտ։ В общем, ես շատ ուրախ եմ, որ դուք այդքան անասուն եք։ Դուք ձեր ձեռոց ձեզ մի հատ լավ, են ինքնահող եք, որ ասում են, այդ տենց տոշնի, էլի։ Դուք ձեզ ինքնահողում եք։ Այսքանը։